Ուրեմն բարի ողջույն բոլորիդ սիրելիներ։ Ուրախ եմ, որ դարձյալ ձեր մեջ եմ եւ հատուկ բարևներ ունեք Թեհրանի հայոց թեմի առաջնորդ երաշնորդ Տեր Սեբուհ Սրբազան արքեպիսկոպոսից եւ նմանապես հատուկ բարևներ ունեք Թեհրանի հայոց առաքելական եկեղեցու եղբայրակցությունից հատուկ մեկ-մեկ բոլորիդ բարևում են սիրելիներ եւ ինչ գեղեցիկ է Սաղմոս 133-ն ասում, որ եղբայրները մեկ սիրտ եւ միաբան հավաքվում են։ Հիսուսն ասավ, եթե երկու օջի իմ անունով հավաքվեն, ես ձեր մեջ եմ։ Հիմա Հիսուսը սիրելիներ ոչ թե մեր մեջ է, մենակ այստեղ ամբողջ տիեզերական եկեղեցվո, ուրեմն Փեսան, Հարսի, ուրեմն հետ, որ կարող ենք ասենք 2018 տարի առաջ, երբ որ խաչվեց խաչի վրա, նշանվեց, բայց երկրորդ կարուստին գալու է պսակվելու իր նշանածի հետ։ Եվ ինչպես գիտեք, սիրելիներ, իրեն Հովանես Մկրտիչի կամ աշակերտներով ուրիշները փարիսեցիները եկան ասան, ինչից է, որ Հովանես Մկրտիչի աշակերտները պաս են պահում, ծոմ են պահում, բայց քո աշակերտները պաս չեն պահում։ Ասավ, քանի որ Փեսան Հարսի հետ է, նշանացի հետ է, կարող է Հարսը պասպահել, ժամանակ կգա, որ Փեսան կառնվի եւ պասել կպահի Հարսը, ծոմել կպահի կաղուտի իրեն երկրորդ կալուստի համար։ Եվ սիրելիներ, հիմա արդեն չորրորդ շաբաթն է մեծ պահքի, մեծ պահքը, որ կարող ենք ասենք, մի տեսակ ճանապարհ հորդագնացություն է դեպի Աստված, Աստծուց դեպի մեզ։ Երբ որ այդ ճանապարհ հորդագնացություն անենք, սիրելիներ, պայծառակերպված կլինենք, ունակ կլինենք Հիսուսի երկրորդ Հիսուսի հարությանը, 7 շաբաթներից է, ուրեմն սկսում է բարեկենդան անառակի կիրակի, արտաքսներով բարեկենդան արտաքսման անառակի տնտեսի դադավորի ծաղկազարդի, և վարակույրը ինչ է լինում, բացվում է, նրանից հետո ինչ է լինում, սկսում է Սուրբ շաբաթը, ավագ շաբաթը։ Ուրեմն սիրելիներ, մենք ձեզ համար այսօր կընթերցենք տնտեսի, անիրավ տնտեսի առակը, որ անիրավ տնտեսի առակը դժվարաիմաց առակներից է, սիրելիներ, այնպես որ երբ որ Հուլիանոս ուրացողը, մոտարպես 360 թվին է կայսր դարձել, հռոմեական կայսրությունը, այն ժամանակ արդեն քրիստոնյային դարձել Հռոմը, բայց Հուլիանոս ուրացողը ուրանում է քրիստոնությունը, դառնում է դեպի առաջի կրոնը և հալածում է քրիստոնյաներին, որ ով կարող է ասի, որ սուրբն էր այդ օրերին, որ ուրեմն ապստամբում է Հուլիանոս ուրացողին և իր պատրվակները պատրում է, ասում են, մի վախեցեք սրանից, այլ վախեցեք
հավիտենական նրանից, որ կարող է ոչ թե ձեր մարմինը մեջի ստանել, այլ ձեր հոգին դժոխքում այրել, Սուրբ Սարգիսն էր սիրելիներ, որ այդ ուրիներին նա ուրեմն անցնում է այնտեղից, հետո իրեն ձայն է գալիս, որ Սարգիս, մար Սարգիս, հույն էր է, այստեղ ժամանակը արդեն ավարտվեց, գործդ կատարեցիր, ինչ որ պետք է, ծառայեցիր, նա ասում են, երկնային ոչով լցված ավետարաներ կան, Սուրբ Հոգով լցված, հիմա գնա ուրիշ երկիր նեղորդերը կուղարկի, այնտեղ Աստծուն բառապանես, և գնում է Հայաստան, Տիրան թագավորի մոտ, Տիրանից հետո ասում է Պարսկաստան, Շափուր թագավորի մոտ, զորավոր գործեր է անում, ավետարան է կարուզում, բանակի շատ մասը քրիստոնյա է դառնում, և այսօր այնպես մեծ է լինում իր ծառայությունը Պարսկաստանում, սիրելիներ, որ մեկ նահանգ կա Սարգսի անունով է, Սարգիսը մի տղա ուներ անունը Մարտիրոս, Սեմնան նահանգը, Խորասանի մեկ մասն էր կազմում, Խորասան մեծ նահանգ էր, հիմա նոր պետությունը այս վերջերը երեք նահանգի բաժանեց, բայց դրանից առաջ Տեր Սարգսի ժամանակ, Մար Սարգսի ժամանակ բաժանվել էր Խորասանից, կոչվում է Սեմնան, Սինը, Սարգիսն է, Միմը, Մարտիրոս իր զավակն է։ Ուրեմն սիրելիներ, Հուլիանոս Ուրացողը ասում են, որ այսօրվա տնտեսի առակը, որ կարդաց, հետ դարձավ քրիստոնեությունից, ասավ Հիսուսը անիրավություն է սովորեցնում։ Կարտացել եք, հիմա այսօր կարտացել եք, որ դեռ չեք կարտացել, շատ լավ։ Հիսուսը իր աշակերտներ, ուրեմն 16-րդ գլուխ, ես մեկից 9-ը կկարտամ, թեկուզ մինչև մեկից մինչև վերջն է, Ղազարոսի պատմությունն է ներս եկա, բայց մենք էլ չենք կարտամ, մեկից 9-ը կկարտամ։ Հիսուսը իր աշակերտներին ասաց, մի հարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, ում մասին մեղադրանք լսեց, թե իր ունեցվածքը վատնում է, և նրան կանչեց ու ասեց, այս ինչ եմ լսում քո մասին, ինձ տուր քո տնտեսական հաշիվը, քանի որ այլևս տնտես չես կարող լինել, տնտեսն ինքն իրեն ասաց, ինչ անեմ, իմ Տերը տնտես լինելուց ինձ ազատում է, հերկել չեմ կարող, մուրան ամանչում է։ Ես դո մի տեսակ հունարենի մեջ կասում է, ահա իմացա ինչ անեմ, ես որոշեցի, թե ինչ պետք է անեմ, որպեսզի երբ տնտեսի պաշտոնից հեռացվեմ, ինձ իրենց տներին ընդունեն, և իր տիրոջ պարտապանների մեկ-մեկ կանչեց իր մոտ ու առաջինին ասաց, որքան ես պարտքին տիրոջը, նա էլ ասաց, 100 մար ձետ, և նա նրան ասաց, վերցրու պարտամուր հակը, նստիր և շուտով գրիր 50, հետո մյուսին ասաց, դու որքան ես պարտ, նա էլ ասաց, 100 չապ ծորեն, նրան էլ ասաց, վերցրու պարտամուր հակըտ և գրիր 80, տերը գովեց անիրավ տնտեսի, որ ճարպկությամբ վարվեց, քանի որ այս աշխարի որդիները ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները իրենց սերնդի մեջ, և ես ձեզ ասում եմ, անիրավ մամոնայից բարեկամներ շինեցեք, որ երբ պակասություն ունենակ հավիտենական բնակարանների մեջ ընդունեն ձեզ։ Այոս երիներ, այս տնտեսի առակը շատ կարևոր առակ է, կարող եմ ասեմ, որ ամենակարևոր առակ է, առակներից է,
որտեղ մեր հավիտենական յանչի հետ կապ ունի։ Հիմա սիրելիներ, տեսնում ենք ինչու համար տերն այստեղ հարուստ մարդը աստված է, աստված հարուստ է, սիրելիներ, շատ հարուստ է, ոչ թե նյութականով մենակ, թե կուզ բոլոր աշխարը տիեզերքն ումն է, աստումն է, բայց նա հարուստ է իր սիրով, տեսեք ուրեմ են Եփեսացիս 2:4-7, բայց աստված որ առատ է ողորմության, հարուստ է իր ողորմության, իր մեծ սիրո պատճառով մեզ սիրեց, նույնիսկ եւ հանցանքների մեջ մեռած էինք, մեզ կենդանացրեց Քրիստոսի հետ միասին, եւ նրա հետ մեզ հարուցեց, եւ նրա հետ նստեցրեց երկնային տեղերում Քրիստոս Հիսուսի մեջ, որ գալիք դարերի մեջ ցույց տա իր շնորհի չափազանց հարստությունը, Քրիստոս Հիսուսով մեզ ցույց տված բարությունը։ Ուրեմն սիրելիներ, աստված այդ հարուստ մարդը աստված է, տնտեսը սիրելիներ մենք ենք, ես բոլոր ունեցվածքը, ինչ որ ունենք, մենք պետք է իմանանք, որ տնտեսներ ենք, իմանանք, որ դրա հարուստ բանի նման, տնտեսի նման, ոչ թե մա տնտեսի նման վարվենք, տնտեսի գործը թե ճիշտ է և թե սխալ, ինչու էր ճիշտ, որովհետև նա պարտապաններին ինչ արավ, նիրեց, նվիրեց իրենց, պարտական, ավելի շուտ նվիրեց, ոչ թե ներեց, նվիրեց և ով որ իսկապես նվիրի պարտապանների, պարտ ունեցողների, նաք որ պարտք են, նվիրի հավիտենական կյանքը ունենա, աղկատներին նվիրելը շատ օրհնաբեր է աստծո մոտ, բայց վատ է, այո, այո, բայց վատ է սիրելիներ այն պատճառով, որովհետև նա ինքն իր գրպանից չնվիրեց, ում գրպանից նվիրեց, իր տերոջը, պարսկերենում մի առատ կա, ասում է խալիֆեի գրպանից է նվիրում, խալիֆեն այսինքն առաջնորդ, առաջնորդի գրպանից է նվիրում է սիրելիս, արի քո գրպանից նվիրի, և այդ ավելի լավ է սիրելիներ, բոլու ինչ որ սիրելիներ, մենք տանք, դա է պմնա մեզի, հաշվեհարդար ինչ մնաց, այն որ տվի ուրիշին, վերադարձավ, շատացած, Բիլի Գրահամը, որ գիտեք մեր շաբաթ առաջ մահացավ, ասում է աստված մարդու երկու ձեռք է տվել, մեծ ձեռքով առնել, մեծ ձեռքով տալ, բայց մենք ուզում ենք ինչ անենք, երկու ձեռքով առնենք, ասում են մեկ ոգին երեր ջուրի մեջ, հեյ ասում են այն մարդ ձեռքը տուր, ազատ բրնեն քեզի, ասում է մի ոգի ասարսին, դե տուրը մի կազիր, ասա ձերքս բրնի, ձերքը ասան բրնի շուտ բրնա, հիմա ասիրելներ, ինք էլ մենակ Հիսուս նսավ տալը ավելի լավ է կան թե արնել է, ասում է թումանյանն ասում, ես հարուստ եմ, ճան, ես հարուստ, իմ ծննդյան ուրեմ պայծան, էլ աշխար չեմ գալու որեն, իր տվացն են տալիս իրեն։ Այո սիրելիներ, մենք պետք է
պատասխան տանք, այդ մարդը կանչեց, ասավ ես ինչ բաներ եմ լսում, դու անիրավություն ես անում իմ ունեցածում է, շուտ քեզի մեկ շապատ ժամանակ եմ տալիս, արդեն ինչ անես, քո հաշիվներդ մաքրես, մարդը ասավ ինչ անել, միանք մտածավ, ահա, հասկացամ ինչ անել, ուրեմն նուր կարդացին, ասավ իշկան գնաց պարտք տերերի մոտ, ասավ դու իշկան ես պարտք տերոչս, ասավ հարյուր մար ձետ, այսօրվա ուրինակ, այսօրվա մշարկութով խուսենք, գնաց պարտք տերերի, ասավ դու իշկան ես պարտք, ասավ ուրինակ, մեն միլիոն դոլար, ասար շուտ նրա պարտամուրհակը տանի, սարկավ մեն միլիոն դոլարը, սարկավ 800,000, 200,000 դոլարը նվիրեց, դու ինչքան ես պարտ, օրինակ, մյուս, այդ մարդը գործարանը տերեր էր իմանքար, պատկերացրի, ես օրովա կանիս էին գործարանային մանրից ինկացնում, ստապից ինկացնում, և ես ամետ գործարանների վիճակը իսկապես շատ տխրիցին, բայց մյուսին ասար դու ինչ կարես պարտ, ասար 500,000 դոլար, ասար շուտարը ժամանակ չկա, սարկի 400,000 դոլար, 100,000 դոլար դոլար, ինչու էդ գործարանը գիտոսում է սիրելներ են գործարանատերը, հարուստ մարդը ինչ հարավիրեն, գովեց, ոչ թե իր հարստությունը վատնեց նրա համարը, որ ոչ թե ճարպիկ մարդին գովեց, այդ ճարպիկ մարդի հնարամտությունը գովեց, և ասավ դուք էլ ես անիրավ մամոնայից ձեր համար ընկերները պատրաստել, որ երբ որ թողնում եք ես աշխարը, ձեզի ընդունեն։ Ուրեմ են սիրելիներ, Թումանյանը դարձել ասում է, որքան ծաղիտ պիտի բուսները, որ չբուսավես ուղին, ինչ պատասխան պիտի ես տան, հող ու ծաղիտ տվողին։ Մեր կյանքը մենք տնտեսներ ենք սիրելիներ, պետք իմանանք ես անիրավ մամունայից, փողը ինքնին անիրավ չի, այդ եթե անիրավ մարդու ձերքն ինքնին, անիրավ է, մուրը եթե մուրոտ ձերքերով վերցնեք, մակուրը եթե մակուր ձերքերով վերցնեք, եթե բարի մարդու ձերքը լինի, լավ մարդ է, փողը լավ ծարա է, մե խոսքով վատ տեր է, ջուրը լավ բան է, եղ պայլ է որ ինչ ընլի մարդու ծարավը հագեցնի, այդ վայ որ ջրհեղեղ է կավ մարդու տունը կանդեց, կրակը լավ բան է, մարդու տունը տակացնի, բայց վայ այն մարդին որ տունը հրդեղ բրեց, կրակ նույն եմ սիրելիներ դրանդր է, ուրեմ են սիրելիներ մենք զգուշ լինենք, ինչպես ենք մարվում, տեսնենք սիրելիներ այս մարդը անիրավ տնտեսը, ասում է շուտ նստիր և շուտ գրիր, որտև ժամանակ կորցնելու ժամանակ չկա սիրելիներ, մենք արդյոք այս մարդին հնարավորություն տրվեց, որ մեկ շապատով մտածի իր ապագա կյանքի համար, այս աշխարի տարբերթունը են աշխարի հետ այն է, որ սիրելիներ այս աշխարը առաջ դատում է, առաջ կրնում է, հետո է դատում, բայց
էլ գնացինք են աշխարը սիրելիներ, էլ արդեն դատվում էինք, էլ ժամանակ չկա, որ հնարամտություն գործացեինք. Ասավ, ես մարդն ասավ, ինչ անեմ, մուրալ ամանչում եմ, բանվորություն անել չեմ կարող, չասավ, որտև բանվորություն անելի մասին, ասում է, որ ուրեմն նա եմ ասաց, եմ ես որոշեց, տնտեսը ինքրան ասաց, ինչ անեմ, ինտերը տնտես լինելուց ինձ ազատում է, հերկել չեմ կարող, մուրան ամանչում եմ, հերկել, գիտեք, ես դրով ինչ է այն ժամանակ, հերկում էին, վար էին անում, վարում էին, հերկել չեմ կարող, ոչ թե որովհետև մարմինը տկար էր, այն չեր գործել իր կյանքի ընթացքում, մուրալ ամանչում եմ, միշտ այն մարդը չեր ամանչում, գողություն էր անում, բայց այստեղ ամանչում էր, պետի նախ կան այդ բաներներ են գործից պետի ինչ անել ամաչել, հետո աստծո արքայությունը սիրելիներ մուրալով չի, տեսեք Հիսուս ավետարանս Լուկասու 11-րդ գլուխ 12 համարում ասում է, ճշմարիտ ասում եմ ձեզ, որ կանանցի ծնվածների մեջ, Հովհանես Մկրտիչ մեջը չկա, սակայն երկնքի թագավորության մեջ ամենափոքրը նրանից մեջ է, Հովհանես Մկրտչի օրերից մինչև հիմա երկնքի թագավորությունը զորության առաջ է գնացել, և ուժերները բռնության են վերցնում այն, ուժեղը պետք է լինենք սիրելիներ, երկնքի արքայությունը պետք է ինչ լինենք, ուզում ենք վերցնենք, պետք է ուժեղ լինենք, աշխատենք, գործենք, Հիսուսը երբեք ծույլ մարդկանց չկանչեց գործի, որ մի աշակերտին, որ տեսնում ենք կանչում էր, ամենը գործի վրա է, մինչև իսկ Մաթևոսն էլ, որը ինքը գրեց Մաթևոսի ավետարանն է, Մաթևոսն էլ արդեն նստած էր և ժողովրդից մաքսել հավաքում, այսինք գործի ժամանակ է ինչ որ, Հիսուս երբեք գողքու չգնաց տունից վերց, քնի ծայն տարասել եկ ինձի աշակերտյան, գործող Մարթևոս, գործող լինեք սիրելիներ, աստծո արքայության մեջ գործող լինեք, ասում է, որտև է մարդ իմանում էր, որ արդեն ժամանակը շուտով գալիս է սիրելիներ, մենք ինչ, մենք չսպասենք, որ միջև վերջի օրը ապաշխարենք, մենք երբեք չգիտենք, չասենք, ես ստեղ շատ ուրախ եմ, որ երիտասարդների եմ տեսնում, կեց է երիտասարդների, որտև պատած կրոնների մեջ ասում ենք, որ թողնենք, երբ որ ծերացանք, մենք գգանք աստում, ինչ ենք մանում, երբ ծերանանք, ով է իմանում վաղը այս ոպեին, այս ժամին կենթանի է, երբեք չգիտենք, ուրեմն հավիտենական կյանքի համար մտացենք, այդ մարդը այս աշխարի տունի համար էր մտացում, որոտև կասեր կգնար այն մարդին, որ 200,000 դոլար նվիրել էր, կասեր շատ լավ, ես 200,000 դոլար քեզի նվիրեցին, չես ուզում իմ ձերքը բրնես, այն մեկին, որ 100,000 նվիրել էր, կասեր ես, բա չես ուզում իզի օգնես, մտացեց իրեն համար, ապագայի համար մտացեց, արդյոք մենք ապագայի համար մտացում ենք, հավիտենական կյանքի համար մտացում ենք,
թե մենակ ինձ այս աշխարհը։ Մենք մեր դասախոս ունեինք Ամերիկայում, ասում էր, կներեք անգլերենով եմ ասում, հետո թարգմանեմ հայերենի, շատ գեղեցիկ անգլերենով, ասում են mathematician that I was, I had forgotten two magnitudes, shortness of time, vastness of eternity. Ինձի գիտնական էիմ իմանում, մաթեմատիկոս էիմ իմանում, ֆիզիկոս էիմ իմանում, բայց մեկ երկու բան մոռացել էի, ժամանակի կարգ լինելը, հավիտենականության երկար լինելը։ Մեկ կաթիլ է սիրելիներ, 70 տարին հավիտենականության մոտ մեկ կաթիլ է, 20 տարին էլ մեկ կաթիլ է, 100 տարին էլ մեկ կաթիլ է, շատ շատ ապրենք, 120 տարի էլ ապրենք, 120 տարին էլ մեկ կաթիլ է հավիտենականության մոտ, Երանի այն մարդին, որ հավիտենական ջանքը կտանի, եթե չէ այս աշխարը ինչ էլ որ էլ լինի, սիրելիներ, առնելու են մեր դրամը, ասեցինք մամունան միջև գերեզման է տանում, գերեզմանից են կոմ չի կարող, ասում են մեկ մարդ երեք ընկերներ ուներ, երկուսին շատ շատ էր սիրում, երրորդին հատուկ ուշադրություն չէր դարձում, եկավ մի օր թագավորից նամակ եկավ, որ պետք է գաս քո պարտքդ մուծես, ասավ գնաց են երկու ընկերների մոտ, որ շատ էր սիրում, ասավ գգաս թագավորի մոտ բարեխոսես, առաջին ասավ ես չեմ կարող գամ, մենակ 5 մետր կտոր քեզի գտամ, երկրորդի մոտ գնաց, ասավ չեմ կարող գամ թագավորը, 20 կիլոմետր հետ կգամ, կճանապարհեմ, հետո վերադառնամ, չեմ կարող գամ, իսկ այն երրորդի վրա դու չէր սիրում, գնաց մոտեցավ, գնաց ծովան պայման գա, գնաց և բարեխոսեց, ես եգեղեցական սուրբերի մեկ պատմությունն է, առաջ է, հիմա սիրել են, ովքեր են այդ երեք ընկերները, առաջինը հարստությունն է, որ այդքան սիրում են իրեն, ինչ էլ հավաքենք, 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 վերջ 5 մետ կտոր է տալիս ես, Սադին է ասում պարսի բանասերծը, որ ես աշխարման եկա, հակառակ Հաֆեզին, որ Շիրազից դուրս չեկա, բայց Սադին ամբողջ աշխարման եկա, ամբողջ աշխարման եկա, ոչ տեսամ հարուստը 5 մետրից ավել տանի և աղկատը 5 մետրից պակաս տանի, ինչ կան են ուզում հարուստ լինի սիրելի։ Ասում են Ալեքսանդր Մակեդոնացին գիտեք էլ աշխար գրավեց, բայց երբ որ մահանում էր մեկ կտակ գրավ, ասավ երբ որ մահացան, 33 տարեկանում մահացան, Բաբելոնում համկարծակ պանելավ, հիվանդացավ ու մահացավ, իմացավ որ մահանում է, ասավ իմ ձերքս դագաղից դուրս կդնեք, ասան ինչու, ասավ դու աշխարը տեսնի, մարդիկ տեսնեն, աշխարը գրավել են, դադարկ ձերում են դրում, ոչ ինչ չկա ձերքիս մեջ, իսկ երկրորդ ընկերը սիրելիներ ովքեր էին, որ ասանում է 20 կիլոմետր կգան, ընտանիքի անդամներն են, բարեկամներն են, ընկերներն են, Թեհրան է 20 կիլոմետր, սա չեմ կարծում 20 կիլոմետր, գերեզմանատունները մոտիկ է, Թեհրան 20 կիլոմետր է, ուրեմն տանում են այնտեղ, հանձնում են հողին, գերեզման են դնում և վերադառնում են, չեն կարող են, ինչքան էլ սիրեն, ինչ էլ անեն, գիտությունը սիրելիներ, չի կարող փրկի մարդու, գիտությունը մինչև գերեզման է ոսում, շատ ճարպիկ էլ մինչև վրացոներն է ոսում, իսկ ով էր այն երրորդ ընկերը, որ չէր սիրում այդ մարդը, բայց գնաց բարեխոսեց, կրոնական ջանքը սիրել է, պասպահել է, որ հիմա մեր եկեղեցին հաստատել է, աղքատներին օգնել է,
ինուր ասեմ կոհուրս ուրհնվածն է, եգեք իմ հուրս արկանության մեջ, սոված էի կերակրեցի, անդուն էի ունտվեցի, բանդում էի ինձ այցերեցի, դեր երբ կեզ էր սոված տեսա, երբ բանդում տեսա, այսան երբ որ նրանց այցերեցի, ինձ այցերեցի, իսկ ծախակողմյաններին ասեմ հերացեք ինձնից, չեմ ճանաչում ձեզ, որտեղ բանդում էի չայցերեցի, նրանք կգնան հավիտենական արքանքյուն, սրանք կգնան դեպի դժող ատամների կճրնչում, այոսին դրախտը, դժողքը, ճիշտը։ Եվ Հիսուսը մեկ նախադասություն է ասում, որ մեր քրիստոնյաներիս համար շատ դժվար է, շատ ափսոսանք է, տեսեք ինչ է ասում, 9-րդ համարում։ Եվ ես ձեզ ասում եմ, անիրավ մամոնից բարեկամներ ունեցեք, որ երբ պակասություն ունենաք, ծանձարաճ ասում, 8-րդ համարում։ Տեր գովեց անիրավ տնտեսին, որ ճարպկության բարվեց, քանի որ այս աշխարի որդիներ են, ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները իրենց սերնդի մեջ։ Ովեր են ես աշխարի որդիները, նրանք, որոնք մենակ ես աշխարի համար են մտածում, նրանց նպատակը մամոնան է, փողն է։ Եվ տեսնում եք սիրելիներ, ինչ են աշխատում, ինչ ջիք ու ջանք են անում, իրար հետ կարելի է սերել չունենան, բայց համագործակցում են, որ ինչքան կարող են դրամ ունենան։ Մեր ծանոթներից մեկը զարմանալի էր, ոչինչից եկավ գործարանի տեր եղավ, քանի հատ գործարաններ, ասում եմ իմար, եթե դու ես ոչևոր ասպարեզում եսպեսի գործեիր, Պողոս առաքյալ կլինեիր։ Ասում, ճիշտ ասած, ոչ ոք ինձ այդ մասին չի խոսած, չեն էլ ասում իրենց։ Մենք, եթե սիրելիներ, քրիստոնյաները ամեն աշխատին մեկ մենակ դժբախտություն վերցրեին, քրիստոնյաները մեկ լացուկոց ժշկեին, կացողներին, հիվաններին, այցելեին, ինձ մեկ բարեգործություններին աշխարը դրախտ կլիներ, բայց չեն անում սիրելիներ, լույսի որդիները ավելի իմաստում են, քան թե ներողությունը, խավարի որդիները ավելի իմաստում են, քան թե լույսի որդիները, իսկ լույսի որդիները սիրելիները ամեն ինչի մասին մտածում են, բացի հավիտենականության համար։ Նրանք են մետեսակ ընդես, չէ սիրելիս, դու եթե Աստծու գործն անես, ասում է Հիսուս մեն, դու ավետարան քարոզի առաջ երկինքի արքանքյունը մտածեիր, և ես ամենը կտրվիցես։ Հենց տեսեք սիրելիներ, մեր հայոց եկեղեցու, քանի դարեր է, որ մեր երիտասարդները, մեր տիրացուները փոխ են ասել, առանց այն, որ իրեն միտքը հասկանան։ Երիտասարդները սիրելիներ ուզում են, հասկան, ուզում են սիրելիներ, գործեն, ուզում են, բայց երբ որ չեն հասկանում են հին սերունդը, են անառակ որդու առաքի մեջ կրտսեր որդին կրոնականներն են, եթե այդ անառակ որդին նախքան հորը հանդիպեր,
եթե մեծ եղբոր հանդիպեր, ինչ կլիներ։ Կասեր, գնա հեռացիր, էլ ես կոմերը չերևաս։ Ոգ ես մեր կսպաներ, ասում, չէ, այդ չէ ամաս մետ խամբարեր, եթե չսպաներ, կասեր, հանարակ որդին, կասեր, ես որիմ եղպայրս այսպես անում, հայր ես էլ սրանից ավիր կարի, հետ գետար։ Ուրեմ են սիրերին մեր չնայե ուղակի երթան գորմուտ։ Մեր սրպազանը Թեհրանում, գիտեք, աղջիկներին ձերնադրել է, մհատ առաջի դարեր, դարերից հետո մհատ աղջկա սարգավակ է ձերնադրել։ Հիմա ինձ ես գրիքոր լուսարչի տոնին, մեր գրիքոր լուսարչի եկեղեցու մուտնի վիրապին է մեր տոնում, պասի մեջ է, արդեն երկու շապատից հետո, կացող շապատ, ուրեմն Կանստյան կիրակ է, մյուս շապատը, ներոտին կացող շապատ Դատավորի կիրակ է, մյուս կիրակ է, Կանստյան կիրակ է, Կանստյան կիրակից մի օր առաջ Գրիգոր Լուսավորչի մուտնի վիրապն է, կացող շապատ Դատավորի կիրակից մի օր առաջ 40 ինչերը, 40 մանգունքը, Սեբաստիայի 40 մանգունքը, որ սարեցրին իրեն Սեբաստիայի լիջումը Քրիստոսի համար։ Եվ մերում կեկեր հատուկ ես սրանից դո մանավանդը, որ մի ջինքն արդեն սկսում է, մի ջինքից հետո ավելի է մտավորվում մեծ պահքը և այդ շապատ ուրել է, ուրել է։ Ուրեմն մենք սրպազանը մերը ձերնադրում է, տեսնեմ, երկու աղջկա, երկու, երեք, մեկ, երկու, երեք, երեքար տղա երիտասարդներ, մեկը մենակ մեկ շտարեց է, պարող աչիկը, իներ ճուղում ասել է, ծովորել է, բայց ես իրա հետ գործել եմ, որ մեկիչ ես մոդերն ձևով մոտենա, իմանում է, ես ուրեմ են այսօր քանի այդ Սրպազանիր հանդիպեցին, հա տեր հայր, լսել եմ Սրպազանը արդեն կիրերինը ձերնադրի որպես քահաննա, ծաղրում էր, ձեր ապագա առաջնորդը պետք է կին լինի ասպեր, մեկն էր, որ գա մի գործանի կծաղրեն, սիրեն էր Քրիստոսի մեջ ոչ մի տարբերություն չկա, Պողոս Առաքյանը անի մասում, կաղատ, առաջի Կորինթացից իննը ես երկաված կարդամ, դեսենք իննը 17-ը, ասում է, քանի որ երբ հոժարության ամեն դա վարձատրություն ունենան, իսկ եթե ակամա ավետարանի տնորենում են ինձ եվ ստահված։ Այոս իրներ, ավետարանի տնորենում են ամենիս եմ ստահված, ավիդերականություն է դու կարնենք, որտև ժամանակ կգա գիշերը, կգա էլ չիլնի, չիլինի գործերի, թողեք երկրորդ Տիմոթաոս 4-8-ն էլ կարդան ժամուրի կավ, հետո կանցնենք ասեմ են տղայի և աղջկա հավասար լինել Աստծումոտ։ Երկրորդ Կորինթացից 4-8-ը, թուղթը ներ ներսիրև, այսուհետև ինձ մնում է արդարության պսակը, որ Տերը արդար դատավորը ինձ պիտի տա այն օրը, ոչ միայն ինձ, այլ նաև բոլոր նրանց, ովքեր սիրեցին նրա հայտնվելը։ Սիրելիներ, ավետարան մեզի վստահվել է, ավետարան քարուզել, տնտես լինենք, բարի տնտես լինենք, ով է այն հավատարիմ տնտեսը,
Ուկասի ավետարան 12 գլուխը։ Բայց նախքանետի կարդալ ուրեմն, եվ որ ամնետեք, որտեղը կաղատացիս, ուրեմն, այո, երորդ գլուխ 25 ամարից։ Ուրեմն, բայց քանի որ դուք բոլորդ էր աստծո որդիները Քրիստոս Իսուսի վրա եղած հավատով, որտև ձեզանից ովքեր Քրիստոսով մկրտվեցին, Քրիստոս նկար, այսուհետև ոչ հրիակ կա, ոչ էլ հույն, ոչ ծառա կա, ոչ էլ ազատ, ոչ արու կա և ոչ էլ էկ, ոչ աղջի, ոչ էլ տղա, այսինք տարբերություն, որտև բոլորդ էլ մեկ էկ Քրիստոս Իսուսի մեջ, այո սիրելի, գնացեք աղջիկներ, դուք էլ գնացեք, այո ասենք մենք Թիհրան լսել ենք ձեռնադրությունը լինում, մենք ինչներ սպարտաս, իսկապես ուտմատ, չեմ ասում ֆեմինիստ մովմենթի մենք տարածի չենք, քարոզի չենք, չէ, բայց Աստծո արքայության մեջ սիրելիներ, Աստծո արքայությունը եթե ուզում ենք տարածվի, պետք է բոլորս գործենք, աշխատենք, բարի տնտես լինենք, և ուրեմն են իմաստուն տնտես լինենք, ոչ թե անիրավ տնտես, երկե անիրավ տնտեսի էլ գործի մեմասը ճիշտ էր, ինչ էր նվիրեց, ոչ ասում էր այդ գործով ավելի իրեն տիրոչ համար բարի գործեց, անում շահեց, որտև ասում են այդ բանը, որ նվիրեց, իրենց տոկոսներն էր, որ նվիրեց, 1 միլիոն դոլարից, ասա ինչ կան նվիրում եմ, 200 հազար դոլար, տոկոս էր, տոկոսը վախ է, բանկ էլ դիմար, Հարուստանը, ուզում ես Գարեգին երջանկայի շատար կաթողիկոսներ ասում, ուզում ես երջանկանաս, երջանկացրու, ուրիշին դժբախտացնելով երջանի չես թե, անեց կբերես կտուվ է, ուրիշին դժբախտացնես, ումար են կաղում, ումարին ինչ եք ասում, մենք, ումար, այդ ուրեմն նույն պարն է, դա մեր ումար խաղում են, տանում են, եմ դիմացին ինչ այն ու կարում ու դժվախտանում է, ավե այդ դրան ինչ որխնությունում է, ուրեմն սիրերներ եկեք են անիրավ տնտեսի նման չլինենք, ունե անիրավ տնտեսը ասեմ բարի գործեց իր տիրոչ համար, երը հերիան գովեց, որտև իրա համար էլ ինչ արար, անում շահեց, դոգոսը պակսացրեց, դոգոսով փողսի էր լեր, ոչ արենք, ոչ էլ տվեք, դոգոսի փողը մարդու դժբախտացնում է, ես վերջերը Պարսկաստան շատ դոգոսով փող տվեցի էր, և ստիպած էր ավ տեսնում էր, երոչը տեսնում էր գալիսը, խեղջը, են կոմից էր պաղջում, հիշերով հավաքում էր ապրանգմանում, թողմ էր պաղջում էր, պաղջում էր Եվրոպա, նում են տոքոս տալողն է, ինքր էր նրանից, խաղաղություն, ինչ եղեն դինենք սիրելիներ, դոք սրանով վերջացնենք մեր խուսկը, ուրեմ են սիրելիներ, ասում է Ուկասի ավետարան 12 համարը, 12 գլուխը, ասում է այո, Երանի այն ծարաներին
Ով է այն հավատարիմ և իմաստուն տնտեսը, որին Տերը կարգեց իր ընտանիքի վրա ճիշտ ժամանակին իրենց բաժին ճերակուրը տալու համար, Երանի այն ծառային, որի Տերը երբ գա, նրան կգտնի այսպես անելից, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ նրան կառավարիչ կնշանակի իր ամբողջ ունեցվածքի վրա, բայց եթե այն ծառան իր սրտում ասի, իմ Տերն ուշանում է գա, և սկսի ծառաներին ու սպասուհիներին ծեծել, ուտել, խմել, հարբերալ, դժբախտաբար շատ տեսնելը այսպեսի է, այդ ծառայի Տերը գգա այն օրը, երբ նա չի սպասում, և այն ժամին, որ նա չգիտե ու նրան մեջտեղից երկու կանի, և նրա բաժինը անհավատների հետ կլինի, և այն ծառան, որ իր տիրոջ կամքը գիտենալով չի պատրաստվել, չի վարվել նրա կամքի պես, շատ ծեծ ուտի։ Ուրեմն սիրելիներ, եթե մենք բարիք իմանանք և չանենք, անիրավ է։ Եթե մենք դրական գործ կարողանանք անենք և չանենք, անիրավ է։ Այո, լույսի որդիները դժբախտաբար չեն անում, և կարող եմ ցավով ասեմ, որ մինչդեռ իսկ իրար էլ ինչ են անում, քաղցի ասեմ, որ մինչդեռ իսկ ատելու ատում է, ես միշտ միտքս են մեծերն է, որ պետք է շատ են իրենց դրդրվե, իսկ նա որ չգիտենով ծեցի արժանի արար, կատարի չիտ ծեց ուտի, որտև ում որ շատ է դրված, նրանից շատ կպահանջվի, ում որ շատ է հանձնարարված, նրանից էլ ավելի կպահանջվի։ Ուրեմն սիրելիներ, եկեք որպեսզի ըս մեր եկեղեցական հայրերից մեկ գրություրով վերջացնեմ, սուրբերը ովքեր են, այո շատ դա, շատ դա, խնդրեմ, այո, սիրելի եղբայրներ, ասի Զարե արքեպիսկոպոս Ազնավարյանի խոսքով վերջացնեինք, ուրեմն նրան ասում էին Սուրբ Սրբազան, Սուրբ Սրբազան, ով է Զարե Սրբազանի անունը լսե, այո, նրան ասում էին Սուրբ Սրբազան, իսկապես, Սուրբ էր, եսպես է ասում, եզրակացնենք Զարե արքեպիսկոպոս Ազնավուրյանի խոսքով, այո սիրելի եղբայրներ և քույրեր, Քրիստոս այսօր մի անգամ ևս մեզի հիշեցնե, թե իր առաքելությունը մեր առաքելությունն է, մեզ վերստին կկոչէ, առաքյալ լինելու, ոչ թե պարզապես պաշտոնյա, ոգևորական լինելու և ոգիներու մատակարար և ոչ թե պարզապես եգեղեցական և նյութական մատակարարության զբավվելու։ Ինչը նվիրեց ձետը և հացը, չիշտ է, ասար որ ինչ ալյուր, ինչ կարդ պարսով ալյուր, ալյուրից հաց են բրնում, ձետից լույս։ Մենք էր պետք է Իսուսով հաց տվեք ունդի, հացը կելուած խոսքն է, ձետը լույս է, նոյի ակրավը գնաց, այս նոյի աղավնի գնաց ինչ բերավ, ձետի ճուղ բերավ, դիտել ճուղ, ավետարանիչ լինելու և ոչ թե միայն պարզ դեմ բասած ու հրետով, ավետաբեր լինելու և ոչ թե միայն
Այո, խնդրեմ ոչ ի գայլ, այո, արիգան մեր զարի սրբազանի այո։ Ավետարանիջ ավետաբեր լինելու, ոչ թե միայն անխինդ, անխինդ, պատած ոգևորականներ խոսում են, բայց այնպես խինդ չկա երեսների, ճիշտ ժողովուրդ, ժողովուրդ ստրուգ են, անխինդ և անլույս խոսքի վաճառական, պատկամախոս լինելու, ոչ թե միայն աստվածային տարին, թութակաբար և անհոգի կրկնաբանող, ուսուցիչ հայր ու հոգիներու դաստիարակ ծնող լինելու, ոչ թե միայն հայրության հոգից զուրկ լոգ վարձկանի հովիվ, այո, մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրինակով կոչված ենք երկինքի դեսպան լինելու, փրկության միջնորդ և շնորհքի մատակարար, և թող Աստված մի անգամ ևս իր սուրբ հոգին օծումը պարգևե մեզի, որպեսզի Աստծո նոր առաքյալներ լինենք մեր եկեղեցու այսօրվան կյանքի մեջ, հարկորը որդուն սուրբ հոգուն, այժմ և միշտ եղան, կյանքի մեջ, ամեն։